Դասավանդիր Հայաստանում մենք հավատում ենք, որ կրթությունը իզորու է վերաձևավորել ընկալումներ եւ դա կարող է սկսվել մի կայծից։ Այս նպատակի իրականացման համար մենք մեկնարկում ենք կայծը։ Հայաստանում կրթական հավասարությանը միտված սոցիալական նորարարությունների առաջին ինկուբատորը։ Ինչպես ինկուբացիոն ծրագիրը բաղկացած է 4 փուլից. Inspire, Incubate, Accelerate եւ Scale։ Այս փուլերի ընթացքում դուք կկարողանաք ձևավորել զարգացնել ձեր նորարար գաղափարը։ Դրա ազդեցության համայնքների հետ դիզայն մտածողության օգտագործմամբ ստեղծել նախատիպ, փորձարկել եւ բարելավել այն։ Կայցում կստանաք նոր հմտություններ, մենթորություն, հավանական սկզբնական ֆինանսավորում եւ ամսական լրացուցիչ ֆինանսական աջակցության դիմելու հնարավորություն։ Մի կայծը կարող է կրակ առաջացնել եւ քո նորարարությունը ունի մեր աշակերտների կյանքերը վերափոխելու ներուժ։ Դարձիր կայծը։